վերետեգի բիենալիների մասնակցում եւ երկմիքի չերգաշ մնացի եւ այնքան հիացա այդ քաղաքով որ ուզում էի թուղթ առնել խանութից եւ նստեի նկարել փորձել արեցի նկարելու հետո հասկացա որ ինչ որ շատ սիրուն է բայց իմս չի չեմ կարող նկարել այդ ժամանակ գրքից եկա որ այ մարդ ես լեննականը կարտի չեմ նկարել իմ քաղաքս է բայց ես կարտի չեմ նկարել Եվ եկա սկսեցի աշխատել, մոտավորապես 100-ից ավել նկար արեցի, տարբեր չափսերի, մի երևի բաղակին։ Եվ անոր դրեցի Լենդուտա ինչի համար, սա ես վերցրեցի Վեդուտա բառից, որը առաջի քաղաքանկարչության ուղղությունը կոչվում էր Վեդուտա, Վենետիկում ծնվեց, Կանալետոյի ղեկավարությամբ, Լենդիսկի նկարիչ կար, Կանալետոն, որը առաջի անգամ նկարեց Վենետիկը եւ մարդիկ իմացան, որ այդպես քաղաք կա։ Սկսեցին դրանից հետո տպել առաջին սեփական գիտից հետո տպեցին այդ բաները տարածերը տուրիստական ոչ որ ատրիբուտ եկել է եւ ես վեն վերաբերում եմ վենետիկին դուտան տեսնելու մասին դուտան ես դարձրեցի լենդուտա լեննականի դուտա որովհետեւ կարծես ես ինձի փորձեմ ստեղծել մի ժանր որ վերաբերում է լեննականին եւ անալիզներ տարա երկու քաղաքի միջեւ որ երկուսն էլ ժամանակի շատ մարդ է ապրել այդ քաղաքներում եւ տարբեր պատճառներով դադարվել է տարբեր պատճառներով բնակչությունը քչացել է Վենետիկը որ այդքան մեծ քաղաք էր բաներ հիմա զուտ քաղաքացիներ այնտեղ 10000 բնակչից ավելի չի ապրում քանի որ մի ուրիշ քաղաք սարկեցին մի 25 կիլոմետր հեռու եւ մարդիկ գնացին դեղ ապրելու որտեւ այդ խոնավության այդ գարշավոդի մեջ չես կարող ապրես այդ երկար տարիներ այդ շենքերը արդեն վանդիճակում են դեր Ինչևից է, ես Լեննականի մասին բավականին հետազոտություններ արեցի, այսինքն բանով, ռուսական կայսրության ճարտարապետի գծած առաջի գծագիրը, եւ ինչի ծնվեց այս քաղաքը Գյումրի։ Լեննականի, ես ասեմ, որտեւ ես Գյումրի չգիտեմ, ես Գյումրի հետ կապ չեմ ունեցել, ավելի շուտ եմ ես քաղաքից դուրս, եւ դուրս եմ եկել ժամանակ, երբ ամենը Լեննական էր, Լեննական չէ։ Լեննական, մենք էլ կարդակով ասում ենք, Լեն բարի է դեկ, չէ՞ որ Լեն դեր, Լեն սիրտ, այսպես։